ինչ ուտենք այս պահի շրջանին կամ ինչ չուտենք այս պահի շրջանին։ Ամեն ինչ կերեք, միայն իրար միս մի կերեք։ Լսեք, ժողովուրդ, 40-օրյա ապաշխարության շրջանի մեջ ենք եւ բնական է, ինչպես ամեն տարի, այս տարի եւս հեռախոսազանգեր, որոնց հարցումները միայն մեկն է. Ինչ ուտենք այս պահի շրջանին կամ ինչ չուտենք այս պահի շրջանին։ Պահերի տեսակներ գոյություն ունի։ Առաջինը պահ, սովորական պահ, որ մարդը իրեն պետք է զրկի կենթանական աշխարհի ձեկող բոլոր տեսակի սնունդներից, բոլոր տեսակի կերակուրներից։ Երկրորդը կա, որ կոչվում է սրբապակ, որ նաև այդ սրբապակի ընթացքում ցանկացած հավատացյալ, եթե ուզում է պահել այդ պակը, ուրեմն նաև որոշ բուսական յուղերից պետք է զրկի ինքը իրեն։ Եվ երրորդը կա ծոմ, որ ընդհանրապես կերակուր չպիտի ուտի, այլ ջրով անցկացնի։ 40 օրյա այս պահի շրջանին այդ հարցումները, երբ որ ուղում եք եկեղեցուն, երբ որ ուղում եք քահանային, քահանան առաջի բանը, որ կարող է մտածել, ուրեմն դուք տատանվում եք, պահ բռնենք թե չբռնենք, տեսնենք ինչքանով կարողանանք բռնել կամ չբռնել, կամ մենք հասկանում ենք, որ դուք պահը պարզապես բռնում եք ձեր ցանկությամբ, ձեր ներսից արդեն դուք մեղավոր ընթացքի մեջ եք դնում ձեզ, որովհետև ձեր մտքերի մեջ, ձեր հոգու մեջ կռիվ կա։ Արդյոք ձուկ ուտեմ, արդյոք հավի միս ուտեմ, արդյոք տավարը միայն չուտեմ կլինի, հարցնեմ քահանային։ Եվ երբ որ հարց եք տալիս, շատ անգամ այնքան եք հարցը ձեր ուզածը պնդում քահանային, որ քահանան ստիպված ասում է, դե ինչ ուզում ես արա։ Ես չեմ ուզում, որ մենք այդպիսի պատասխաններ տանք ձեզի, այլ ուզում ենք, որ դուք, երբ որ պահ եք բռնում, հասկացեք միայն մեկը. Խրիմյան հայրիկ գեղեցիկ խոսք ունի պահին վերաբերող. Երբ որ իրեն հարցրել են, ինչ ուտենք, ասել է, ամեն ինչ կերեք, միայն իրար միս մի կերեք։ Մենք էլ ենք նույնը։ Պահը ավելի կապված է մեր հոգևոր կյանքի հետ։ Մեր հոգևոր կյանքի մեջ է, որ պիտի կարողանանք աշխուժանալ։ Երբ որ շատ ենք սնում մեր մարմինները կենթանական յուղով, խմիչքներով, կնշանակի մեր հոգին սկսում է տկարանալ։ Դրա համար հարկավոր է մարմինը տկարացնել, որպեսզի հոգին ավելի հզորանա և հոգին դառնա այն միջոցը, որ մենք կարողանանք կառավարել մեր կյանքը իր ճիշտ իմաստի մեջ, իր ճիշտ ճանապարհի վրա։ Ես հավատացած եմ, որ բոլորս էլ ի վիճակի ենք կարողանալու այդ 40-օրյա պահը անցկացնել ըստ պատշաճի, առանց մտածելու, որ կնիհարեմ կամ չգիտեմ, ավելի լավ է նիհարեմ այդպես բռնելով պահը։ Մի մտածեք այդպես, սխալ եք, արդեն այդ մտածումը ձեզի առաջնորդում է մեղքի։ Եթե ինձ եք լսում, եթե հավատում եք ձեր հոգևորականին, ուրեմն առողջացրեք ձեր հոգիները, ձեր մարմինները տկարացնելով։ Ձեր մարմինները տկարացնել չի նշանակում հյուծել, չի նշանակում տանջել, ուղղակի ձեզի զերծ պահեք այն կենթանական աշխարհի ձեկող բոլոր տեսակի կերակուրներից, խմիչքներից և ավելի ձեզ նվիրեք հոգևոր կյանքին։